Tekten beri yotti aravacan mekenayov gnum en Yerevan khordaktsyan yev khagakits mot 7-8 kilometr hirravitsyan vra hangartsak inchor ardakark devk padahets mekenayi het kardzes mekenan uzmer shrjvel yev engerochis mekenayov ei kangnets asets Երևի ինձ ինֆարկտ է խփել։ Բայց ես հասկացա, որ դա ինֆարկտ չէ, ուղղակի երկրաշարժ է։ Ասի երկրաշարժ, իջանք մեքենայից եւ կանգնելը դժվար էր ճանապարհի վրա, որտեղ ճանապարհը ծովի ալիքի նման գալիս էր, այսպես։ Ալիքա նման։ Բռնեցինք մեքենայից, որ չգնենք եւ մի քիչ հետո անցավ այդ ամեն ինչը։ Նայեցինք յուղի կողմը, կարծես ամեն ինչ հանգիստ էր։ Եվ շարունակեցինք ճանապարհը դեպի Երևան։ Հասանք Երևան եւ Երևան արդեն մուտքի մոտ 15 վարտալ ժողովուրդը լինի դուրսը։ Եվ ընդեւ իմացանք, որ շատ մեծ ուժգնության երկրաշարժ է եղել, բայց ասին, որ հաղորդումը եղել է, որ ատոմակայանը կանգուն է, ջրամբարները կանգուն են։ Համենայն դեպս էլ չհասանք նախարարություն, ասի հետ գնանք, տեսնենք համենայնդեպս, եթե այդպիսի բան է, ինչ է եղել մեր մոտ։ Եվ գնացի ծննդատուն, քանի որ արդեն լսել էի, որ ծննդատուն չի փլվի Ախուրյանի, և ժողովրդին տարհանել են առանց որևէ զոհի։ Այն ժամանակվա ռայկոմի միջնորդությամբ զինվորականները երկու մեծ վրան խփեցին Բաքու, հիվանդանոցի Բաքու։ Մենք ինվենտարը դուրս բերեցինք շենքից, կահավորեցինք եւ դարձավ ծննդատուն, եւ հունվարի կեսերից հետո երևի մոտ ամսի 20-ի մոտ արդեն ծնունդ ունեցինք Ախուրյանի ծննդատանը։ Իսկ մինչ այդ ծնունդները ամբողջ երևի քաղաքի Ախուրյանի եւ մոտ գյուղերի ընդունվեցին երկաթգծի հիվանդանոցում, որը չէր փլվել։ Այդ ժամանակ մարդ դառնում է ոչ միայն զգացմունքային, այլ ավելի շատ ռոբոտային անձնավորություն։ Միայն մտածում ես, ինչ անես սիտուացիայից դուրս գալու համար։ Երեխաս այդ վիճակում, մայրս չկա, բայց ոչ մի սենտիմենտալ, ոչ մի հոգեգան այդպիսի հուզմունք ես այդ րոպեին չի տիրում, այլ մի մտածմունք, ինչ անեմ հիմա, հաջորդ կայլս ինչ պիտի լինի, ինչ ձևով գտնեմ, մարդիկ գտնեմ, որ կան շուտ մաքրեն ենթադրենք մորս գտնելու համար, թե Երևան զանգ տամ, տեսնեմ ինչ վիճակում է երեխաս։ Երկրաշարժի պատճառած դժվարությունները, քաղաքի վերականգնման, վերակառուցման և վերածնման աշխատանքներին այսօր մասնակցում է երկրի և պայրական առատելությունների ժամանակ։ Այդ էքստրեմալ պայմաններում, ցածր ջերմաստիճանի պայմաններում, անլույս, հագանեխման ոչ պատշաճ վիճակ, մենք չունեցանք ոչ մանկական մահացության բարձրացում, ոչ ինֆեկցիայի տարածում։ Ես չգիտեմ, երևի դա ասու խնամակալությամբ է, թե ինչ-որ կա մի բան, որը հետագայում պետք է ուսումնասիրվի, թե էքստրեմալ պայմաններում մարդկային օրգանիզմը ինչի ադապտացվում։ Չկա այդպիսի հետազոտություններ, բայց ինձ թվում է, որ դրա կարիքը իրոք կա, որտեղ ասում եմ, ջերմաստիճանների այնքան մեծ տարբերություն կար ծնվող երեխայի դուրս եկած տեղի օրգանիզմի և այդ տե վայրի ծնրանից, որտեղ ինքը ծնվում էր, որ ուղղակի գոլորշու մեջ էր ծնվում երեխան։ Եվ մենակ սերը նույնիսկ պարզելու համար փչում էիր, տեսնեի աղջիկ է ծնվել, տղա է ծնվել, լույս չկա, ցուրտ, ծննդատան ընդունարան, մի փոքր մոմի լույսի տակ նստած է մանկաբարձուհին վերարկուով, գլխարկով ու մի հատ խալաթանման բան իրա վրա գցած, ու գալիս է հղի կինը ամուսնու հետ,
դողացող ձերկերով անկետա են հրացնում անմազգանուն Աստծո, որ հղիությունն է, որ ծննդաբերությունն է։ Եվ այնտեղ կա նաև մի այլ հարց. Ջրեր արտահոսել են, բղաջերերի մասին է խոսքը, ասի հարցնում է մանկաբարձին, ջրեր արտահոսել են, եւ ծննդաբերող կինը չի հասնում պատասխանել, ամուսինը հետևից ասում է. Բժշկուհին, ես պաստողեցի, որ չսառիր, սառիր, տրաքվեր եւ այլն, բավականին զավեշտալի դեպքեր են եղել, որ մտածում ես, որ մարդիկ գյումրեցու լեզով ասած թողած իրենց դարդու ցավը, այնպիսի բաների համար են վշտանում կամ վիճում, որը նույնիսկ ծիծաղել է, օրինակ դուրս գրելու համար երեխային ծննդական ենք պահանջում, ծննդականը բերի, որ կրանցի, որ արդեն ձախսում կրանցվել երեխան դուրս գրելու համար, մեկը զայրացած եկավ, ես գնալու եմ փողոքելու եւ այլն, ինչ է պատահի, տղայիս չեն տալիս ծննդյան վկայականը, ասի ոնց չեն տալիս, որտեղ ուզում եմ անունը ժաշկ դնել, իրանք ասում են հնարավոր չի ժաշկ դնել, ասում եմ լավ, իրոքը մտածի, ժաշկը ինչ անուն է, որ դնես ժաշկ, հա, դե ասում է 24 թվին երկրաշարժը, որ եղել է Ալեքսանդրապոլի Գյումրու, եթե ժաշկ դնեին, ժողովուրդը միշտ այդ անունը գտար ու քիշեր, որ հարգավոր է, այնպես անել, որ ժաշկը այսպիսի ավերվածություններ չբերի։